Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Եթե դա բռնա զավթել են այդ հողերը, իրենց չի պատկան, այդ տունը իրենց չի եղել, այդ դպրոցը իրենց չի եղել, բա ո՞նց ես փոխհատուցում տվել։ Այստեղ արդեն պաշտոնական դիրքի չարաշահում, պետական միջոցների վատնում, փոշիացում։ Այսինքն ո՞նց գնա։ Այո։ Այո։ Եվ երբ միասին շարժումը դատի տվեց Նիկոլ Փաշինյանին, հենց այնպես դատի չտվեց։ Նայեք, իսկ անջելն ասում են դու բռնության կոչ ասել Նիկոլ Փաշյանին մոտ, ասեմ լավ, արելու։ Ասել դասել ոչինչ ասել Նիկոլ Փաշյանին, միջդեռ Աղայանի բացատրական բառը ոչինչ ասել նշանակում է բանավեճի մեջ հաղթել։ 8-րդ կետն է։ Ես նկատի ունեմ բանավեճի մեջ հաղթելը։ Ես բազմի մաստ բառը ես օգտագործել այս իմաստով։ Հա, լավ է քարի դատի եկթվե։ Բայց ես իմ ելույթի մեջ ասել եմ, որ Նիկոլ Փաշյան սայար է, 211 միլիոն ադրբեջանի ստացել է դա, վերջը, մեր պետական շահերի ով է ծախսել ինչ։ Եվ ես հակնդեմ առերևույթ հանցագործության, դրվագով դատի եմ տվել իրեն։ Թող դատեն։ Եթե ինձ դատեն, բռնության կոչի համար, մինչև 6 ամիս կարող են դատել, բայց իրեն ցմահ պետք է դատեն։ Որովհետև եթե ինձ դատ քրեական գործ արուսեն, այդ քրեական գործը պատմության մեջ է լնելու։ 20 տարի, 10 տարի, 50 տարի հետո ես էլ չնեմ իմ իրավահաջորդը, դատի է տալու իր իրավահաջորդին։ Շատ լավ, դուք խոսել եք, բայց քնդրեի համառոտ նորից անդրադառնանք միջպետական ճանապարհին գիրանց բաղանից հատվածը ադրբեջանցիների զինուժի վերահսկողության տակ է։ Ադրբեջանի սահմանակից 6 գյուղերի վարչական ղեկավարներ ազատվել են պաշտոնից։ Ադրբեջանը նորից խոսել է սահմանադրության փոփոխության մասին, 300 000 ադրբեջանցիների։ Հա, ես այդ մասին արդեն ասեմ։ Ոչ միայն Կիրանցը, ոչ միայն։ Եվ նաև հրավիրել է Բաքու, խնդրեմ, ձեր կարծիքը։ Ոչ միայն Կիրանցը, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը ընդհանրապես արդեն ադրբեջանական զինուժի վերահսկողության տակ է։ Տիգին Թոմասյան, դու գնացել ես Գորիս, չէ՞։ Գորիսը 3 կողմից շրջապատված է ադրբեջանական ուժերով։ Երեք կողմից։ Դա ես ասել եմ, ինձ ոչ մեկ չի լսում։ Ղափանը 2 կողմից է շրջապատված ադրբեջանցիների կողմից։ Սիսյանից ադրբեջանցիները 6 կիլոմետրի վրա են գտնվում։ 6 կիլոմետրի վրա Սիսյանից։ Գորիս Երևան ճանապարհից 1250 մետրի վրա են գտնվում իրենք։ 1250 մետրի վրա են գտնվում իրենք։ Այսինքն ի՞նչ վրա բանկա։ Ես քայլել եմ Գորիսից տեղ գյուղից մինչև եկել եմ Ջերմուկ սարերով։ Ուրեմն հաշվել եմ մոտավորապես 6000 ադրբեջանցի եւ հաշվել եմ 22 հատ հայ զինծառայող։ Հասկանում եք ինչ է կատարում։ Դուք խոսում եք Կիրանցից։ Այն Կիրանցի գյուղապետը, որ ասում էր վարչական ղեկավար, որ ասում էր մենք ինչ որտեղ շահում ենք, մենք այդ բարձր դիրք ստանում ենք, ստացար տղա ջան այդ բարձր դիրքը։ Թուրքը 3 մատի կոմբինացիա ցույց տվեց վարչապետիտ ու քեզ նմանին։ Եվ ինքը այդտեղ նստած է։ Ինքը պարզապես գրավեց Հայաստանի ամրակուր դիրքերը, գրավեց ճանապարհը, գրավեց գազատարը եւ ստրատեգիական բարձունքները։ Չեն հասկանում այդտեղ Երևանում։ Չէ, Երևանում ոչ միայն Երևանը չեն հասկանում, այլ Իջևանում։